շուրջ առաջ ասած եւ նաեւ դատարանների դռները փակելու կոչի հետ կապված, ինչպես եք սա գնահատում եւ սրա քաղաքական նշանակությունը որը կարող են այսօք այդ առաջարկները իմպերատիվ են իշխանությունների համար եւ ինչ քայլեր եք նախատեսել։ Միանշանակ Վենետիկի հանձնաժողովի այդ հայտարարությանը ծանոթ ենք ավելի վաղ, ես մի փոքր տարակուսած եմ ինչու այսօր այսպես արձագանք կա, որովհետև մոտ 20 օր առաջ այս հայտարարությունը արդեն կար, հասկանալի է, որ ինքը ավարտել է իր ամառային նստաշրջանը եւ այսօր պաշտոնական այդ կայքում էլ է տեղադրվել, ամեն դեպքում հունիսի 2021-ին է եղել այդ նիստը, մենք գիտենք, մենք նաեւ դրա մասին հենց խորհրդանանում արժանապատվությունից պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահն էլ հայտարարեց։ Երկու ըստ էության հարցադրում կա, ինչը կապված է համանդրական դատարանի դատավորի այդ անդամի, այսպես հա, խնդրի հետ, ասեմ, որ ըստ էության խորհրդանանը որպես այդպեսին առայժմ արձագանք չի տվել, կառավարությունը նույնպես, սա եղել է դատավորի, ընտրված դատավորի դիրքորոշում։ Մենք առաջիկայում կարծում եմ, նաև որովհետև մեզ է պաշտոնապես դիմել Վահե Գրիգորյանը, մեր լիազորությունների շրջանակում որոշակի արձագանք կտանք, թե դա կախված կլինի արձագանքի գործողության թե հայտարարության տեսքով, կդժվարանամ ասել, բայց ամեն դեպքում կարծում եմ մենք անարձագանք չպետք է թողնենք այդ հայտարարությունը։ Այս հայտարարության վերպայմանավորված սեպտեմբեր հարցը տեղափոխելը, եւ քանի որ դուք արդեն ոնց ասեցիք տեղյակ եք այս արդյոք հետաձգելը հենց սրանով պայմանավորված։ Չեմ ասում, ես տեղյակ եմ, այնպես չի, որ դուք տեղյակ չեք, որտեղ նույնիսկ ասում մոտ 20 օր առաջ կար նաեւ այդ իրենց ներկայացուցիչներն էին եկել Հայաստան պատգամավորներից բախկացած խումներ մեկնել Վենետիկ, կառավարության անդամներից կարծես թե հենց արտադրության նախարարն էլ է եղել։ Չէ, պայմանավորված է սեպտեմբեր, պարզապես օրենքով է այդպես, հա, վերջին այդ քարոջայից հետո գնում է արձակուրդ խորհրդանը, բայց դեֆակտո մենք աշխատում ենք, բայց դե յուրը խորհրդանը այսօրվանից արձակուրդի մեջ է։ Դրա համար այդ հայտարարությունը, ոնց եմ ասում, դա մեր հայտարարությունը չէ, մեր դիրքորոշումը չէ, իմ անձնական կարծիքը, ես կարծում եմ, որ Վենետիկի հանձնաժողովի հետ իմ անձնական կարծիքը այս պահին նույնպես արտահայտել եմ, որ այդ 213 հոդվածի մեջ անձամբ այսպես համանդրական ճգնաժամ չեմ տեսնում, բայց ունենք պատգամավորներ մեր խմբակցությունից, որ այդ կերպ են մեկնաբանում, կան մի շարք այլ հայտնի իրավաբաններ, ովքեր համակարծիք են Վահե Գրիգորյանի հետ, կան իրավաբաններ կրկին հայտնի, ովքեր ավելի կոպիտ են արձագանքում, նշելով դա անհեթեթություն, սա իրավական վեճ է, ամեն դեպքում այդ իրավական վեճ է, թե պարզապես դատավորի հայտարարություն, մենք որպես խորհրդան, նորից եմ ասում, մեր լիազորությունների շրջանակում պետք է սրան արձագանք տանք եւ կարծում եմ կտանք։ Դատարանների հետ կապված։ Դատարանների հետ կապված։ Տեսեք, դատարանների հետ կապված, դատաիրավական բարեփոխումների հետ կապված։ Այո, հայտարարվել է վետինգ։ Հիմա կա դիրքորոշում, նաև ավելի վաղ է հենց նաև խմբակցության մեր ղեկավար նշեց, որ հենց այդ նույն միջազգային կառույցների Վենետիկի հանձնաժողովի հետ հանդիպումների արդյունքում եկել են կեն եզրակացության, որ պետք չէ ունենալ առանձին վեթինգի մասին օրենք, հետևաբար նաև վեթինգի իրականացնող առանձին հանձնաժողով։ Մեզ համար կարևոր է իրականացնել դատաիրավական բարեփոխումներ, դա կարող ենք իրականացնել արդեն իսկ այս պահին գործող սահմանադրային իրավական կարգավորումներով, դատական օրենսգրքում կատարելով փոփոխություններ, ինչի մասին էլ հենց այս պահին աշխատում է պետաիրավական հարցերի հանձնաժողովը արտադրության նախարարության հետ համատեղ։ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը հետևյալն է, որ այո, այդ վեթինգ ասվածը, այդ վեթինգի առանձին գործիքակազմով նպատակահարմար եւ այսպես անհրաժեշտ եւ հաջորդ բառը կս օգտակար, հա, չեն համարում, հաշվի առնելով միջազգային փորձը, գիտենք Ալբանիայում է տեղի ունեցել այդ փորձի ուսումնարարության արդյունքում, մենք նույնպես հայտարարել ենք, որ մեզ համար դա կոչվի վեթինգի հանձնաժողով, դա կոչվի վեթինգ, թե բարևարկություն, թե մեկ դատաիրավական բարեփոխում, սա խնդրի ձևական կողմն է, մեզ համար կարևոր է բովանդակությունը, այսինքն դատաիրավական բարեփոխումներ իրականացնել, ինչը հենց նույն Վենետիկի հանձնաժողովը արձանագրում է, որ այո, իրենք էլ հաստատի ստացել են այդ տեղեկությունները, որ Հայաստանում եղել է համանդրության պահպանման փոփոխություն, բայց դատական իշխանությունում տեղի չեն ունեցել փոփոխություններ եւ հասարակության մոտ դատավորները ընկալվում են նախկին իշխանության կորումպացված համակարգի մասնիկներ, եւ այստեղ կարծում եմ, որ կա դատաիրավական բարեփոխումների անհրաժեշտություն, իրենք պատրաստական են մեզ հետ համագործակցել, իրենց փորձագետները երբեմն գալիս են, երբեմն մենք են գնում, եւ ասում եմ, այս պահին այո, մենք նույնպես որթեգրել ենք մեզ համար այդ քաղաքականության սկզբունքը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց վեթինգ, ինքը այդ վեթինգի տակ հետո հաջորդ նախադասության բացես ասած ինչի հասկանում, դատավորների բարևարկություն, շահերի բախման ստուգում, գույքի հայտարարագրում, այդ ամեն ինչը մենք այո իրականացնում ենք, բայց իրականացնում ենք արդեն
գործող սահմանադրական մարմինների, մասնավորապես բարձրագույն դատական խորհրդի միջոցով ենք նախատեսում դա իրականացնել, որ սահմանադրության մեր գործող հակասություններ չլինեն կամ անհրաժեշտություն չլինի սահմանադրական բարեփոխումներ իրականացնել, դրա համար բարձրագույն դատական խորհրդի և նաև գիտեք Արադ Միրզոյանը ներկայացրել նախագիծ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորման հետ կապված, բացի ձևավորումից այնտեղ նաև այդ հանձնաժողովին որոշակի լիազորություններ են պատվիրակվելու կոնկրետ դատավորների բարեվարկության հետ ստուգման և նաև դրա վերաբերյալ խորհրդատվական բնույթի եզրակացություն բարձրագույն դատական խորհրդին տալու հետ կապված, այնպես որ նույնիսկ ասում ողջունելի է Վենետիկի հանձնաժողովի այս հայտարարությունը, պատրաստական ենք աշխատել միանշանակ իրենց եզրակացությունները մենք որպես Եվրոպայի խորհրդի անդամ պետք է նաև հաշվի առնենք և հենց այդ հաշվի առնելով էլ այդ ամեն ինչը որտեգրել ենք այս մոտեցում, այսինքն չի լինի վեթինգի մասին առանձին օրենք, վեթինգի հանձնաժողով, այլ այդ ամեն ինչը կիրականացնենք դատական օրենսգրքում կատարելով փոփոխություններ և որը ավելի երկարաժամկետ կլինի, որովհետև եթե ստեղծես վեթինգի հանձնաժողով, ինքը միգուցե 6 ամիս կամ 1 տարի գործի, լավ իրականացրեցիր փոփոխությունները, բայց հասկանում ենք, որ 1 տարի հետո էլ լինելու դատավորների, չգիտեմ, հրաժարական, թոշակի են անցնելու և ավելի լավ է նպատակահարմարը և օգտակարը, ինչպես Վենետիկի հանձնաժողովն է նշում, դա ամրագրել արդեն իսկ գործող սահմանադրական օրենքներում, որ ինքը մշտապես գործող լինի։ Իշխանությունը կաշկանդված չէ հանձնաժողովի դատողությունները ոչ ամբողջությամբ ընդունելու, այլ սեփական, այսպես ուղղանշած ճանապարհով շարժվում։ Ես ավելին ասեմ, նաև հենց այդ հանձնաժողովն էլ է կաշկանդված, որովհետև գործունենք ինքնիշխան պետության հետ, եթե դուք նկատել եք իր բոլոր հայտարարությունների մեջ Վենետիկի հանձնաժողովը, անկախ նրանից դա Հայաստանի մասով է, թե մեկ այլ երկրի մասով, միշտ էլ նշում է, որ դա պետք է իրականացվի նախ և առաջ ձեր երկրի սահմանադրության պահանջների պահպանմամբ, այսինքն այդ կառույցն էլ է կաշկանդված և ինքն էլ է հասկանում, որ ի վերջո սա ինքնիշխան պետությունը և այստեղ մեզ համար ամենակարևորագույն փաստաթուղթը մեր սահմանադրությունն է, մեր քաղաքացիների կողմից ընդունված, և վերջին հայտարարության մեջ է նշվում, որ դատա իրական բարեփոխումները պետք է իրականացնեք ձեր սահմանադրության պահանջներին համապատասխան, ավելին այդ դատարանի դռների փակման հետ կապված չկա հստակ դիրքորոշում, որ դա սխալ է, պարզապես ասում են, որ իրենք այդտեղ որոշակի խնդրահարություն համարում, այսինքն այդ դիվանագիտական ոճը պահպանվում է և նաև իրենց կողմից դա պահպանվում է, մեր մասով նույնպես, այո, մենք էլ կաշկանդված ենք որոշակիորեն պահպանելու այդ միջազգային նորմերը, մեր միջազգային այսպես կառույցներում ստանձնած մեր պարտավորությունների, միջազգային պայմանագրերի, կոնվենցիաների շրջանակներում, բնականաբար ժամանակին դա ընդունվել է, դա չի հակասում մեր սահմանադրության, այսինքն բխում է նաև մեր սահմանադրության, այն ինչը բխում է մեր սահմանադրությունից, բնականաբար այս պահին ընդունված կոնվենցիաներով, նշանակում է բխում է նաև միջազգային իրավունքի այդ նորմերի պահպանում։ Պարոն Գաբրելյան, իշխանության քայլերը և դատարանները և նաև սահմանադրական դատարանի հետ կապված իմպուլսիվ են և արդյոք իշխանությունը չէր, այսպես ասած, հաշվարկել, որ հնարավոր է եվրոպական կառույցները սխալ գնահատեն սա, և արդյոք հենց Վենետիկայի հանձնաժողովի գնահատականը, որ քանի որ դուք ասում եք, դրան պետք է հետևեք և Հայաստանի ժողովրդավարության, այսպես իրավական պետության, հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո, այսպես ասած, կասկածի տակ չի դնում և այսպես թերացնում այդ հեղափոխության արդյունքները։ Համենայն դեպս մինչ այս պահ այդ հայտարարություններում ես նման այսպես ակնարկ, որ հա մենք այլևս ձեզ չենք վստահում կամ չենք վստահելու կամ խաթարվելու է մեր համագործակցությունը, չկա։ Կոնես վերջին հայտարարության մեջ նույնիսկ եմ ասում, այո, նշված է դեպքերը և նշում են, որ իրենք որոշակի հետը խնդրահարություն համարում, բայց չկա հստակ գնահատական, արդյոք դա սխալ է թե ոչ, իհարկե սա դիվանագիտական այսպես հա ոչ է, բնականաբար բոլորս էլ հասկանում ենք, թե դա ինչ է նշանակում, բնականաբար իշխանությունները իրենց գործելավոճը հետագա նաև պայմանավորելու են այդ նույն այդ եզրակացությամբ և ընդհանրապես նորից եմ ասում, այդ մեր սահմանադրության պահպանում, արդեն այդ անցյալին չեմ ցանկանա վերադառնալ, թե այդ կոչը ինչպես է ընկալվում, ավելին մի շարք իրավաբաններ մեկ այլ մեկնաբանություն են տալիս, ամեն դեպքում ինչ եղել, եղել է, այս պահին էլ նույն հենց հանձնաժողովը փաստում է, որ իրենք պատրաստական են աջակցել, համագործակցել մեզ հետ, ինչը վկայում է, որ որևէ այսպես թերահավատություն կամ համագործակցության այսպես վերացում, խաթարում չկա, որտեղ եթե լիներ, բնականաբար այդ կառույցը չէր հայտարարի, որ պատրաստենք այս ճանապարհով իրականացնել ձեզ հետ դատա իրավական բարեփոխումներ։